մեռել ա, բենզակալոնք են տրաքել ա, մարդդ մեռել ա, մարդու կնիկ ինչքան փող բանը, փող եք անում, ղարաբաղցի պուտանք եք։ Կնիկների տանում եք, դայաղ եք տալի, որ քունվեն, որ փող ունենաք, G կլասի բենզին ունենաք, կոխեմ ես ձեր անինքնասեր լավի բերանը, դուք էլ ձեզ տղա եք կոչում։ Կլիրից եք խոսում։ Դու կլիր կյանքում տեսած կաս։ Կարող ա Մոնտե Մելքոնյանը տատուտ կոխել ա, տեսել ես կլիր, կամ Վազգեն Սարգսյանը մորդ ա կոխել, տեսել ես կլիր։ Թե չէ, դուք ինչ կլիր։ Դուք ոտից գլուխ եք կլիր, դուք կլիր չունեք, դուք այսպես պուպուլ եք։ Այսենց պուպուլ եք դուք խոսքի։ Արե դուք չեք յուբկա հագնում Ղարաբաղից սիֆտիրվում, դուք չեք։ Դուք չեք։ Դուք չեք ավտոբուսներով ձեր մամայի պուցը ծծելով գալի Հայաստան։ Կլիր ծծող դու չէ, քո նմանները չէին։ Մինչև հիմա նստել ես Երևան, պասպորտ չես ուզում վեկալես այդ գանդոն, որ չէ տա ծառայես։ Դու չես, քո նմանները չէ։ Ինչքան ասեմ կլիր, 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 կլիրը տալ մորդ ոռը կոխի խոսքի, կլիրը մերդ ավելի կլրին կարոտ ա, հերդ էլ ա սատկել, թե հերդ էլ ա հետ եկել, հետ ոնց էր այդ կլրի գլուխ, որ դուք սա Ղարաբաղից հեր տղա հետ եք եկել, մեր տղերքը չկան։ Կլիրի գա, այս գաչվում ա, կնիկդ էլ ա սենց խոսում, որ կլրի կարոտ ա ալնում, տնից երևի օրինակ ես բերել, տես լավ տեղեկացված ես, մերդ ջղայնանում ա, որ հերդ մի հատ չի կոխում կլիրը մորդ ոռը, լավ տեղեկացված ես, ինչ ղարաբաղցի բաներ եք ունեք, Ղարաբաղի տրյուկներ ունեք, ապեր, որ մեկը սենց գոռալով խոսում է կլրի կարոտ ա, լավ էլ մամ դպրոցից սովորել ես, մորդ որ չեն քունել, վրեդ ջղայնացել ա, կլրի կարոտ։ Զատո ես իմ տունը նստած եմ, դու էլ բոմժի նման ստեղ ընդ գցած ես։ Ջոգիր, զատո ես իմ տունը նստած եմ, դու էլ բոմժի նման ստեղ գցած ես։ Արցախցի կլիրը դու ծծես, դու ղարաբաղցի ես, դու արցախցի չես։ Արցախցին են, նորմալներն են, դու ղարաբաղցի ես, դու ղարաբաղցի ծծող ես, արցախցին ուրիշ ա, դու ղարաբաղցի ագարկա ես, ղարաբաղցի բոզի տղա։ Ղարաբաղցի բոզի տղա։ Ղարաբաղցի գանդոն։ Լավ էլ էդ ասա, մամայիդ բերում ես։ Արա, այ կլիր ծծողի զրանու վատություն չես անում, լերար գնա քունեմ լավդ։ Նայ, հոպ։ Ծուչ, ծծիր։ Տեսար, քեզ ծծցնել եմ մի սեկունդա։ Տեսար, քեզ ծծցնել եմ մի սեկունդ էր, ծծցրի, ափսոս չէր այդ բաժարտված ձեռներդ, պա, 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 չկա, ծծողը կար, հիմա չկա, գնաց, Ղարաբաղ ծծի։ Արցախցին ուրիշ ա, արցախցին էն մարդն ա, որ եկել ա Հայաստան, վեկալ ա հայկական պասպորտը, գնում ա ամեն օր գործի, հետ ա գալի ու Հայաստանում ապրում ա, էդի արցախցին ա։ Իսկ դուք ղարաբաղցի բոզի տղերք, պալատկա փռող ագարկեք եք, յուբկա հագնող ագարկեք եք։ Արցախցին ուրիշ ա, ղարաբաղցի բոզի տղեն ուրիշ ա։ Ձեր նման ագարկեք, այ գցում են այդ մարդկանց անունը։ Դուք ձեր զեմլյակների անունը գցում եք, թե 5% կա կարգին մարդ, 95% բոզի տղեկ, դուք իրանց անունը գցում եք։ 95%-ը։ Ձեր կնանիք 90%-ը դա պրոստիտուտկեքն ու մասաժիստկեքն են։ 90%-ը, 10%-ը մենակ նորմալ մարդ ա։ Մարդու վրա ֆռացող, ոռ տվող ձեր կնանիք 90%-ը պոռնիկներ են։ Ձեր ջահելությունը շանտաժիստ, բոզի տղա շեղված ջահելություն։ Ա, Արմինկան էր էսի։ Արմինկա, լավ, վեր լսենք։ Վեր լսենք Արցախի բառ-բառով մի հատ քո մասին։ Լե, վեր լսենք, Արմինկա։ Վեր լսենք։ Բեր լսենք Արմինկա ջան, Արցախի բարբառով։ Եթե դու տարբեր մամաներից, պապաներից ես, դուք իրար կարացել եք, քաչալացնեք ունեք, մենք իրար հետ սիրով մեծացել ենք մի տան մեջ, մի հոր ու մոր դաստիարակությամբ, մի հոր ու մի մոր դաստիարակությամբ։ Թե Մի բորնիկի ղարաբաղցու պատմություն, մի գանդոն ղարաբաղցու պատմություն։ Լսենք, լսենք։ Արմինե Միրզոյան։ Այո։ Լսի, իմ հերը երկու հատ կինը ունեցել, բաժանված ալի, գրեցիր։ Հա, տենց էլ մտածում էի։ Հա, տենց էլ մտածում էի, որ ինքը ձեր հոր երկրորդ աղջիկը կլինի։ Հա, հա, այ պրոստը ես ուրիշ բան էի լսում։ Ես բանը ընդհատելով էր գալիս։ Ահա։ Հա, կապ է, ես մեկը կա, հա։ Կա, Արմինե կա, հա, այս Խայանն ինչ է։